Հաջորդիվ ուզում ենք տեսնել ուղղակի ղեկավար, որ հայրենիք սիրի, ազգ սիրի, պետականություն, կարողանա հզոր Հայաստան ստեղծել։ Նման մարդ։ Ոչ թե գնա թուրքի հետ բազար անի, գլուխը կախի ու գաստե։ Ժողովրդին պետք է տեր եղնող լինի։ Խաղաղությունը ընդհանրապես ուժի հետ են այդ պայմանավորում։ Իսկ մենք երեկ ցույց են տալիս զինված ուժ, բայց միթե այսօր պատրաստ է մեր բանակը կռվել ադրբեջանցու հետ։ Եթե մեր ղեկավարը կանգնե ասում է, պիտի մենք հանձնենք այս մասը, այս մասը, խաղաղություն ձեռք բերենք, խաբում են ժողովրդին։ Էս մեր այսօրվա նախկին ղեկավարը Քոչարյան, էս քաղաքը ինքն է, իր օրոք է պատրաստ։ Միակ երևի Հայաստանում շրջաններից մեկն է, որ գեղեցիկ քաղաք է, էդի նոր է կառույց Սպիտակն է։ Քոչարյանը իսկապես լիդեր ա եղել։ Եւ երկիրն ա խաղաղ պահել, եւ այդ ժամանակա ընթացքում ժողովուրդը լավ են ապրել։